Var. Մակը որպես միջազգային կազմակերպություն պետք է դիրքորոշումը հայտնես պետական հարաբերակցության նկատմամբ եւ համապատասխան սանկցիաներ օրենքով սահմանված։ Ինչը մինչ օրս նա չի արել։ Իսկ այս կառույցը հենց դրա համար է ստեղծված, որպեսզի նմանատիպ խնդիրներ լուծի։ Այսինքն ինքը չի կատարում իր բանը։ Մենք ուղղակի հիշեցնում ենք իրան, որ դուք միջված եք, կոչված եք այս խնդիրները լուծելու, այս խնդիրներին արձագանքելու համար։ Եվ հաշվի առնելով մյուս միջազգային գործընթացները, տեսնում ենք, որ նմանատիպ կառույցները միջազգային մշտապես գործում են երկակի չափորոշիչներով, եւ պետքա բարձրացնում են, եւ պետքա պատժամիջոցներ են կիրառում ինստիտուցիոնների նկատմամբ, իսկ եթե պետքա լռում են ու աջակցում։ Արմա բարձր ավել, այդ է։